Սիրելի հայրենակիցներ, այսօր Հայաստանը կանգնած է իր նորագույն պատմության ամենաճակատագրական պահերից մեկի՝ աղետի և վերածննդի ճամփաբաժանին։ Հայ ժողովրդի համար իրական աղետը պարտությունը չէ, աղետն այն է, երբ մթագնում է մեր էության խորքում դրոշմված խաչ-պատերազմինը, հավատի, արդարության և պայքարի խորհրդանիշը։ Դա այն արժեքային առանցքն է, որը դարերով մեզ թույլ է տվել անցնել ողբերգությունների միջով ու վեր հառնել։ Այսօր պատերազմի հիմնական դաշտը հոգևորն է, մեր ինքնության և առաքելության տարածքը։ Երբ ներսում քանդվում են հոգևոր անվտանգության պարիսպները, պետականության մասին խոսելն անգամ վտանգավոր պատրանք է դառնում։ Բայց Հայաստանը դատապարտված չէ փոքր լինելու։ Մենք ունենք քաղաքակրթական դեր, պատմական առաքելություն և նոր հնարավորություններ ձևավորվող աշխարհակարգում։ Հենց այս ընտրության առաջ է կանգնած այսօր մեր ժողովուրդը։ Այդ նպատակով Բևեռը կազմակերպել է Թելեթոն դրամահավաք, որը տեղի կունենա հունվարի 5-ին, Լոս Անջելեսի ժամանակով 18:00-ից 24:00, հունվարի 6-ին, Երևանի ժամանակով առավոտյան 6:00-ից 12:00։ Այն գործի, դիմադրության և վերականգնման մասին է և հիշեցում այն բանի, որ Արցախի վերականգնում հնարավոր է մեր հավատքի, միասնականության և դիմադրողականության ուժով։ Միացիր և քո մասնակցությամբ մերժիր ինքնության քայքայումը։ Միացիր և ամրացրու Հայաստանի վերածնունդը։